Սիրելիս, քեզ բաց են թողել, որտեղ է մեր աղջիկը։ Հայրս տարավ նրան։ Ոչ, ոչ, Վիլի, ինչու, օրենքը դա պետք է արգելի, Վիլի։ Հանգստացիր, հանգստացիր, խնդրում եմ, խոստանում եմ նրան հետ բերել, ես վաղը կվարձեմ Լոս Անջելեսի լավագույն փաստաբանին։ Մենք կվերադարձնենք մեր աղջկան։ Ես շատ եմ վախենում, շատ, ես չեմ դիմանա նրան կորցնելու ցավին, մանավանդ հիմա նրան գտնելուց հետո։ Մենք նրան չենք կորցնի։ Ես կարոտում եմ իմ երեխաներին։ Նրանց հետ ամեն ինչ կարծին է։ Նիկոլասը տանն է մնացել։ Ես տեսա Վալենտինին, նա անուշ անուշ քնած էր։ Իսկ լուսը… Նրա անունը Բերնարդիտա է։ Այս համար նա միշտ լուս կլինի։ Ուզում եմ, որ նա ինձ մոտ լինի, Վիլի։ Մենք գտել ենք նրան։ Եվ միասին ենք։ Մենք ամեն ինչ կհաղթահարենք։ Մեր սերն ամեն դժվարություն կհաղթահարի։ Չես էլ պատկերացնի։ Ես խոսեցի բժշկների հետ, քեզ շուտով դուրս կգրեն։ Իսկ Վալենտինի… Նա ինչքան լավն է և շատ լավ վիճակում է, մենք մի քանի օր պետք է սպասենք, նա դեռ մի քիչ քաշ պետք է ավակի, հետո կկարողանանք նրան տուն տանել, ես արդեն խոսել եմ փաստաբանի հետ, լուսի վերաբերյալ, մեր լուսի, կարող ես հանգիստ լինել, որովհետև Վիլին բոլոր հարցերը կլուծի։ Մտեք։ Ինչ գործ ունես այստեղ։ Խնդրում եմ, ինձ մի վռնդեք, ես անպայման պետք է խոսեմ ձեզ հետ։ Ես ուզում եմ օգնել ձեզ։ Սա հորս միտքն է, նա է քեզ ուղարկել։ Ոչ, ոչ, ես իրոք ուզում եմ օգնել։ Ես պաշտում եմ այդ երեխային և գիտեմ, որ նա ձերն է։ Եվ հետո միշտ պատրաստ եմ եղել նրան հանձնել իսկական ծնողներին։ Երդվում եմ, ես չեմ իմացել, որ դա դուք եք։ Սեմի, Լորենան կատարել էր արհեստական բեղմնավորումը առանց ինձ որևէ տեղեկություն հայտնելու։ Ես Բերնարդոյի հետ պատահաբար եմ ծանոթացել, համենայն դեպս ինձ այդպես էր թվում։ Միշտ էլ իմացել եմ, որ մի օր պետք է հանձնեմ երեխային։ Դու գիտես, թե ես ինչ եմ զգացել նրա նկատմամբ։ Ներկա եմ եղել նրա ծնունդին։ Ես առաջինն եմ նրան իմ գիրկն առել, առաջինն եմ տեսել նրա աչքերը, զգացել սրտի զարկերը։ Կլարա, աղաչումը, օգնիր մեզ, խնդրում եմ, օգնիր մեզ վերադարձնել մեր աղջկան։ Խնդրում եմ, Կլարա, դու մեր միակ հույսն ես, միակ։ Խնդրում եմ, այսօր գիշեր տուն գնա։ Ոչ, ես ուզում եմ մնալ այստեղ, խնամել քեզ։ Ինձ ոչինչ չի պատահի, եթե բան պետք լինի, ես կոճակը կսեղմեմ և բուժքույրը կգա։ Ես չեմ ուզում քեզ մենակ թողնել։ Ինձ ոչինչ չի լինի, իսկապես, ես մոտ կլինեմ Վալենտինին, իսկ դու մոտ կլինես Նիկոլասին, շուտով լուսն էլ մեզ հետ կլինի։ Ում մտքով կանցներ, Կլարան, ինձ նոր հույս բերեց։ Ինձ էլ, գնա, վաղը կվերադառնաս։ Ինձ մի բան կխոստանաս, իմ մասին մտածիր, երբ աչքերդ կփակես։ Ես միշտ, միշտ այդպես եմ անում։ Իմ արքայ է դուստր։